Մեզ պետք է 175 միլիարդ դրամ թոշակները 50%-ով բարձրացնելու համար։ Դրանից 10 միլիարդը վարչապետին ենթակա մարմինների ծախսերի կրճատումն է 10%-ով, 15 միլիարդ գալու է վարչապետի պահուստային ֆոնդի կրճատումից 20%-ով, 15 միլիարդը պետական կառավարման մարմինների ծախսերի կրճատումից 10%-ով, 35 միլիարդ գալու է պետական պարտքի կառավարման օպտիմալացումից եւ 100 միլիարդը գալու է բյուջետային եկամուտների աճի գոնե 20%-ը թիրախային հատկացումով դեպի կենսաթոշակները։ Հայ կենսաթոշակառուն իրավունք չունի սովամահ լինել, գոյատևել այդ կոպեկներով։ Հայ քաղաքացին իր աշխատանքը, կյանքը տվել է երկրին, եւ հիմա մեր ուշադրության կարիքն է զգում, եւ մենք, ի տարբերություն բոլոր կուսակցությունների, քաղաքական դերակատարների, դեմքով գալիս ենք դեպի թոշակառուն եւ թոշակառուին ասում ենք՝ կանգնիր մեր հետ, եւ մենք քո հարցը կլուծենք, մենք 50%-ով կբարձրացնենք ձեր կենսաթոշակները։